Ընդհանուր իրավասության առաջինատյանի դատարանի վճռով Արթուր Զարգարյանը պետք է վերականգնվեր աշխատանքի ստանալով հարկադիր պարապորթի գումարը։ Վճիրը վերաքննիչ դատարանում բողոքարկել է Վարանդաշին ընկերությունը։ Լիազոր ներկայացուցիչի խոսքով մասնակցել է այդ դատական նիստի, ուստի չի իրացվել պաշտպանյալի արդար դատաքննության իրավունքը։ Հայցվորի փաստաբանը նկատում է ընդհանուր իրավասության առաջինատյանի դատարանի նիստը մի քանի անգամ հետաձգվել է պատասխանողի խնդրանքով։ Զարմանալի է, որ 5 կամ ավել դատական նիստում եւ 6 ամսվա կես տարվա ընթացքում երբ ու ներկայացուցիչ ունեցող Վարանդաշին ՓԲ-ն չի կարողացել հավաստան ապացույցներ ներկայացնել, այն ապացույցները, որոնք գոյություն ունեին արդեն հարգելի դատարան։ Այսինքն նմանատիպ հիմնավորմամբ վերաքննիչ բողոք բերել է, ես գտնում եմ, որ նմանատիպ վերաքննիչ բողոքը մերկապարանոցի եւ զուրկեր իրավական հիմքերի։ Արթուր Զարգարյանը Վարանդաշին ընկերության գլխավոր ճարտարագետի պաշտոնից ազատվել է 2020 թվականի դեկտեմբերի 9-ին, վստահությունը կորցնելու հիմնավորմամբ։ Սա այն դեպքում, երբ Մարտունու շրջվարչակազմի ղեկավարի համապատասխան կարգադրությունը եղել է դեկտեմբերի 26-ին։ Կարգադրության բովանդակությունը վերաբերում է պատերազմի ժամանակ շրջանը լքած պաշտոնյաներին։ Ոնց կարող է հղում կատարվել մի իրավական նորմի, որը գոյություն չունի եւ պետք է այդ նորմը գոյություն ունենա 17 օր հետո։ Սա ինչի մասին է խոսում, Հարգելի դատարան։ Սա խոսում է այն մասին, որ վարչակազմ եւ Վարանդաշին ՓԲ հարաբերությունները շատ սերտ են։ Հարաբերությունները կարող են սերտ լինել, քանի որ ընկերության միակ բաժնետերը Մարտունու շրջվարչակազմն է, հայտարարել է Վարանդաշինի փաստաբանը, իսկ աշխատանքից ազատելու մասին հրամանի ամսաթիվը տեխնիկական բաց թողում է։ Հարգելի դատարան, գտնում ենք մոր, որ մեր վերաքննիչ բողոքը ոչնչացած բոլորը ուղղակի հիմնավորված է ՓԲ-ի բավարարել։ Արկա միայն դատավարական այդ խախտումները միանշանակու կայմա մեր գործով չի իրականացվել բազմակողմանի օբյեկտիվ դրիպ կմտյուն հավասարության սապսան պայմանները։ Արթուր Զարգարյանը աշխատանքի չի ներկայացել 2020-ի հոկտեմբերի 15-ից հետո։ Զինապարտ չէր, բայց ընկերության քաղպաշտպանության պետներ։ Դատարանի վճռով նրա աշխատանքի վերականգնվելուն օրերս դեմ են արտահայտվել գործընկերները, հավականցկացնելով Մարտունու կենտրոնական հրապարակում, իսկ գործով վերաքննիչ դատարանի որոշումը կհրապարակվի հունվարի 26-ին։ Նարեկ Սահակյան, Արտավազդ Գրիգորյան, օրնորատվական։